Ես ուզում եմ ողջամանալ մեր ձևակերպումը պայմանագրային եւ պրոֆեսիոնալ հաշվառումների մեջ մենք պետքա որոշակի տարբերակում մտցնենք։ Մենք ի՞նչ խնդիր ունենք երկար տարիներ։ Գիտենք այդ խնդիրը, բայց ցավոք ելի չենք, նկատ չնկատելու ենք, ialis կամ նկատում ենք, բայց, տեսեք, պայմանագրային բաղադրի մեջ թվով զինծարայողներ ընդգրկված են մարտական հերթապահության մեջ։ Բայց մեր պայմանագրայինները ըստ էության 14 օր իրականացնում էին մարտական հերթապահություն 14 օր գնում էին զբաղում էին իրենց գործերով մեկ գողատնտեսությամբ մյուսը այլ աշխատանքով եւ ըստ էության մարտական պատրաստության բարձրացման հետ կապված աշխատանքները շատ թերի ու սահմանափակ պրոֆեսիոնալ զինվորական ինչովա տարբերվում նախ Արդեն ասեցի, ես կարծում եմ, որ սահմանների պահպանությունը պետք է իրականացնեն սահմանապահները։ Զինված ուժերը ոչ պատերազմական իրադրության ժամանակ պետք է գտնվեն իրենց մշտական տեղակայման վայրերում եւ նրանք պետք է 24 ժամ շաբաթվա մեջ 7 օր ամսվա բոլոր աշխատանքային օրերին զբաղված լինեն բացառապես մարտական պատրաստության խնդիրներով։ Այսինքն այս ընթացքում նրանք չպետք է շաբաթվա կեսը զբաղվում են օրինակ գյուղատնտեսությամբ, մյուս կեսը զինվորականությամբ։ Նրանք պրոֆեսիոնալ պետք է զբաղվեն իրենց աշխատանքով, բայց մենք պետք է հասկանանք նաև, որ ծաբավականի երկար գործընթաց է, դա 1-2 օրում որքան էլ ցավալի է, հնարավոր չի անել։ Եվ այդ գործընթացը ուզում եմ ասել, որ սկսվել է ըստ էության 2018 թվականից, ոչ թե 2018 թվականին։ Երորդ բանակային կորպուսում մասնավորապես մենք սկսեցինք բավական մեծ ծավալների հատուկ նշանակության արագ արձագանքման պրոֆեսիոնալ շոկատների ձևավորումը եւ հետագա գործընթացներում այդ կառուցվածքը ցույց տվեց իր արդյունավետությունը